Այսօր Պուշկինի 60-ասեյում իտալական Vico Venzi բրենդի Երևանյան սրահը բացում է իր դռները։ Դասական հագուստ տղամարդկանց համար. կոստյումներ, տաբատներ, վերնաշապիկներ, գոտիներ, ճարմաններ, այն ամենը ինչ պետք է իսկական հայ տղամարդուն։ Ծանոթ է արդյոք Vico Venzi բրենդը, օգտվել եք արդյոք երբևէ այս բրենդի հագուստից և հետաքրքիր է, այդ դուք օրինակ ձեր ամուսնուն ինքն եք ընտրում կամ օգնում ընտրել հագուստ, կոստյում կամ տաբատ, թե ոչ։ Այո, ես պետք է ասեմ, որ մենք բազմիցս օգտվել ենք այս բրենդից Արտ երկրում։ Այժմ շատ ուրախ ենք, որ մեզ այս հնարավորությունը ընձեռվեց, որպեսզի մենք կարողանանք արդեն Հայաստանում օգտվել այս բրենդից։ Իսկ ամուսնուս, եթե հնարավորությունը ընձեռվում է, ես ընտրում եմ, իսկ եթե ոչ, նա միայնակ է ընտրում։ Ճիշտ ասած, կուզեի ասել, որ շատ դուր եկան փողկապները և վիճակները։ Իսկ հագուստ ընտրելու հարցում իհարկե որոշ չափով վստահում եմ կնոջս ճաշակին, բայց ամեն դեպքում փորձում եմ ինքս էլ ընտրել։ Так я не могу отличить вещи, очень красивые все. Я, наверное, что-нибудь выберу, самое-самое красивое отсюда. Ես շնորհավորում եմ տնօրենցանը եւ Vico Venzi-ի բրենդին, իրանց այս նոր խանութային, շատ հաճելի մեծ լուսաբաց խանութը է։ Եվ դուր եկավ լուսավորությունը եւ իր նոր տեսականին։ Мне очень понравилась коллекция в магазине. Здесь есть всё для мужчин. Любой мужчина, зашедший в этот магазин, может выйти отсюда с полной сумкой покупок. А насчёт костюмов, я думаю, что у мужчины должен быть полный комплект классический, ну и спортивный. А классический он обязателен. Здесь есть всё. Здесь есть пиджаки разных оттенков, на любой вкус, сорочки, подходящие к любому костюму, дополняющие атрибуты, там галстуки, платки. И я думаю, что надо спешить сюда всем мужчинам. Vico Venzi is Italian brand. Vico Venzi-ն իտալական բրենդ է, որը վերջին տասնամյակների ընթացքում բացել է իր խանութ-սրահները ողջ Եվրոպայով մեկ։ Եվ այսօր մենք շատ ուրախ ենք ներկայացնելու արդեն Երևանյան Vico Venzi սրահը։ Ներկայացնում ենք Vico Venzi իտալական բրենդը Երևանում։ Սրահի բացումը ինքնանպատակ չէ, քանի որ պահանջարկը կա։ Սրահում ներկայացված են դասական ոճի հագուստ եւ աքսեսուարներ, եւ ես կարծում եմ, որ մենք կգոհացնենք մեր ամենախստահապահանջ հաճախորդին։ Սիրով սպասում ենք ձեզ Պուշկինի 60-ասեյում գտնվող Vico Venzi սրահ։